Ուղիղ Հայաստան տարբեր գրասենյակներում եւ շուրջ 14, արդեն գնալով մարդկանց քանակը ավելանում է եւ չեն կարողանում ուղղակի հաշվել, բայց շուրջ այս պահին արդեն շուրջ 14 անձիկ բերման են ենթարկվել։ Առավոտվանից փորձում ենք ճշտել, թե այդ անձինք որտեղ են տարել, ինչ կարգավիճակով, ինչի համար, որևէ ձևով ինֆորմացիա մեզ չի տրվում։ Նաև նշեմ, որ առավոտյանից փորձում ենք հակակոռուպցիոն կոմիտեին այստեղ մուտք գործել շենք, փորձել իրականացնել մեր վստահորդների պաշտպանությունը, սակայն մինչև այս պահը դարձյալ արգելվում են մեր մուտքը եւ չեն թողում, որպեսզի մենք բարձրանանք, իրականացնենք անձանց պաշտպանություն։ Իսկ դուք տեղեկություններ ունեք մեղադրանք արդյունավետ։ Չենք կարող ասել, որովհետև նորից եմ ասում, որևէ տեղեկություն չունենք, ինչի համար են անձանց տարել, ինչ մեղադրանքով, ինչ կասկածանքով, եւ դարձյալ քիչ առաջ փաստաբան որոշակի ճշտեցինք որոշ տարբեր միջոցներով, վստահորդներից մեկը գտնվում է այս պահին այս շենքում, իրականացնում են հարցաքննություն, նրա հարազատները դիմել են փաստաբանին, որպեսզի գնա, մասնակցի, իրականացնի պաշտպանություն, սակայն դարձյալ արգելում են փաստաբանի մուտքը, որպեսզի նա բարձրանա եւ տարրական այդ իրավական օգնությունը ցույց տա։ Անձը իրավունք ունի հարցաքննվել փաստաբանի պաշտպանի ներկայությամբ, դա եւս արգելվում ու խոչընդոտվում է։ Համատարած խախտումներով, համատարած խոչընդոտներ են ստեղծում, եւ այս պահին տարրական մարդու տարրական իրավունքներն են ոտնահարվում, պաշտպան ունենալու, իրավական օգնություն ստանալու իրավունքը։ Այսինքն այդ 14 անձանցից միայն մեկն է այստեղ։ Ոչ միայն մեկը, այլ մի քանի անձանց արդեն փորձել ենք մեր տարբեր ճանապարհներով ճշտել։ Ես չեմ կարող կոնկրետ ասել, թե բոլորն էլ այստեղ են։ Հնարավոր է մի մասը այստեղ է, մի մասը անհայտ ուղղությամբ այլ տեղ, այլ վարչական շենքում, որևէ տեղեկություն չունենք, պաշտոնական չգիտենք ով որտեղ է, որպեսզի կարողանանք իրականացնել այդ անձանց պաշտպանությունը։ Այն վարկածը, որ կրկին բարեգործության արգելքներ հերքում եք, հաստատում եք, թե ինչ ինֆորմացիա ունեք դրա մասին։ Այս պահին ես չեմ կարող ասել, թե կոնկրետ ինչ մեղադրանք է, ինչ մեղադրանքով են անձանց ձերբակալել, բերման ենթարկել, որ չեմ կարող պաշտոնապես հայտնել։ Ցանկացած բան կարող են ասել, ցանկացած, իհարկե ընդունված է, ինչպես տեսնում ենք, համարյա բոլոր այդ բերման ենթարկվածներին, ձերբակալվածները մեկ մեղադրանք բարեգործության արգելք են իբր խախտում, իբր ընտրակաշառք են բաժանում, իբր այսպես կոչված պայմանավորություններ են ձեռք բերում։ Լավ, այդ դեպքը ո՞րն է հանդիսացել այս անգամ։ Նախորդը ենթադրենք ձայնագրություններ էր հրապարակել, հա, հակակոռուպցիոն, այս անգամ ի՞նչն է։ Ես տեղեկություն չունեմ, ես նորից եմ կրկնում, որ հայտնի չի, թե այդ անձինք ինչ կասկածանքով, ինչի